սկսեցինք իմ այսօրվա պարապունքը, գնաց տանջոցին։ Թելման իր կրծքավանդակի վերևն է մարզում, վրեժը դոշերի համար Բրուսիայ անում։ Թելմանը շատ էր կարոտե իր նիվին, եկել է մի հատ կարոտա առնի, Վարուժանը կանգնած ուսանում, բազմի վարժությունը ստեղ էլ վակոն օգնում է իրան, իսկ Թելմանը իր կրծքավանդակն է պարապասնում, ակոինես բիցեպսն եմ սովորացնում, Վարուժանը օգնում է Էրիկին, որպեսզի կատարի վարժությունը, Արեկը նստած ուսանում տրինաժորով, իսկ Վրեժը կրծքավանդակի ներքևն է մարզում, 10 կիլոյով դեմի դելտեկն է անում ուսի, մանեմ գալի տենամ, ով չի պարապում, բռնեմ տանջեմ, լջոգեք արդեն ինչ քաշով է հանգիստ անում, լջոգեք աշոտի բիցեպսները ինչա դառ է, Վրեժի կրծքավանդակն է մարզում, ինչ եք կարծում, ով կկրի, իսկ Աշոտի թևերը օրեցօր լցվում է, լջոգեք ինչ նիհարա բաբշե ուզում նիհարի, Արեկը պարկած բրնձում է, Էրիկն է դիտում է, սերն է մարզում օրեցօր մեծնում է, Էրիկը խոսակ, շուտ պարապեք բոլորդ, Էրիկը որովայնի ներքևի հատվածն է մարզում, իսկ Նարեկը որովայնի կողքերը, Ֆոլովեք նոր Instagram-ից, որպեսզի ձեռք բերեք -16000 դրամ զեղչ։ Լտեսեք Վրեժը եկել է ինձ հաջողտամ, եկեք կադրի մեջ մտա փախավ։ Այսամ գերհոգնած եմ, քունը ստանում է։